Գիրքը անբաժանելի մասն է բովանդակային կյանքի։ Գիրքը տալիս է հնարավորություն խոսելու, հպվելու խելացի մարդկանց հետ։ Երբ ես զգում եմ պակաս բովանդակային զրույցի, այդ բացերը ես գիտեմ ինչով կարելի է լրացնել։ Վահան Արծրումի, երաժիշտ։ Առաջին գրքերը միշտ հեքիաթներ են լինում։ Այդ առումով իհարկե դասյարակությամբ տատիկն էր զբաղվում, մինչև 3 տարեկան, հետո արդեն մայրիկը, և բնականաբար այն ամբողջ աշխարհը, որի մեջ գրին եղբայրներն են, որի մեջ Անդերսենն է, որի մեջ հայկական հեքիաթներն են, որի մեջ ժամանակին սովետներության ժողովրդների հեքիաթների ժողովածուներ կային, այդ ամբողջը իմ, ինչպես նաև իմ սերնդակիցների ամբողջ պաշարն էր, և ստեղծագործական, և ոչ առարկայական կյանքի։ Ու այդ գրքերից քիչ բան իհարկե մնացել, որովհետև դե գիտեք, երեխաները ասենքին չարչարում են գրքերը։ Երբ որ արդեն հասունացման ընթացքն էր, այսինքն երբ որ սկսեցի իրապես, այսինքն դա մոլուցք էր գիրք կարդալը, այն ժամանակ նոր գրքեր գտնելը, հայթայթելը, գրադարան ունենալը, այդ երևի սերնդային է, այսինքն այն առումով, որ երբ որ ընտանիքում ընդունված էր դա փոխանցվեց նաև ինձ, իհարկե այդ առումով սովետի շրջանը որոշակի հատկություններ ուներ, այսինքն ամեն ինչ չէ, որ հնարավոր էր գտնել և ունենալ, բայց կային նաև հրաշալի սերիաներ, մեկ Ալեքսանդր Գրինի սերիան, որ իմ երևի կարելի ասել սիրած գրողներից մեկն է պատանեկության, այսինքն կարող եմ նույնիսկ ասել, որ դա սիրակչական որոշակի հստակ ֆունկցիա ուներ Ալեքսանդր Գրինը, այսինքն իմացությունների, կյանքի իմացությունների առումով։ Իհարկե բանաստեղծությունները, Սերգեյ Յեսենին այստեղ արդեն կա, Միխայել Բուլգակովը այստեղ կա, Բունինը, Պրոսպեր Մերիմեն, այսինքն այս ամբողջ սերիան, Ջոն Գոլդսուորսի, ամերիկյան նովելան, Ֆեյխտվանգերը, Ֆլոբերը, մի խոսքով սենց գալիս է կամաց-կամաց, հիմնականում դե գիտեք, այսինքն մեր հարստությունը դա ռուսերենով թարգմանված գրականություններ, որովհետև սովետի ժամանակ այդքան էլ չէր խրախուսվում հայերենով թարգմանությունները, այսինքն որոշակի քաղաքականություն կար այդ առումով, բայց այն ինչ որ արվում էր ռուսերեն, այդ ամեն ինչը մենք աշխատում ենք ունենալ տանը, որովհետև այսինքն դիապազոնը հսկայական էր, դասական գրականությունից սկսած ընդհուպ մինչև ժամանակակից, ու այստեղ դու կարող եք տեսնել այս սերիան, ժամանակակից ամերիկյան նովել կա այստեղ սերիա, ինչպես կողքը տեսնում եք, էլ իմ սիրած ստենդալն է, Կարմիրը, և մի խոսքով ստեղ Կրոնինը կա, դոկտոր Ժիվագոն, Տոլստոյի իհարկե, և իհարկե Մորիս Դրույոնը, որը այսինքն մեջ պատմական գրականության և գեղարվեստական գրականության ոնց որ թե իմ բանալին էր համենայն դեպս, այսինքն իր շնորհիվ ես ինձ մեջ բացահայտեցի այդ հետաքրությունը պատմական գրականությամբ և ընդհանրապես պատմության, հետագան դա ձևավորեց իմ հետաքրությունը պատմություն առարկայի և պատմության, առհասարակ պատմության նկատմամբ։ Մորիս Սամուել Ռոժե Շարդրյոն հարուստ հրեա վաճառական քեսել և լեսկ գերդաստանների շարավիղն է։ Ռուսական Օրենբուրգը դեռ 1908-ին լքելուց ու Նիցայում հաստատվելուց հետո ապագա գրողի հայրը դերասան դարձավ, իսկ 1920-ին ինքնասպան եղավ։ Թեև երկուամյա Մորիսը շուտով ստացավ մոր նորամուսնու Դրյոն ազգանունը, սակայն ամբողջովին ձևավորվեց հորեղբոր, գրող, լրագրող, ֆրանսիական դիմադրության շարժման հերոս Իոսիֆ Քեսելի ազդեցության ներքո, ապա ուսանեց Փարիզի համալսարանի գրականության և քաղաքագիտության ֆակուլտետներում Սոմյուրի ռազմական դպրոցում։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին Մորիս Դրյոնը ռազմական լրագրող էր, դիմադրության ու ազատ Ֆրանսիա շարժումների ակտիվ մասնակից։ 1967-ին ընտրվեց Ֆրանսիական ակադեմիայի անդամ ու 14 տարի վարեց մշտական քարտուղարի պաշտոնը։ Ժորժ Պոմպիդուի նախագահության ընթացքում 1973-ից 74 թվականներին ստանձնեց մշակույթի նախարարի պաշտոնը, ապա ընտրվեց Ֆրանսիայի պարլամենտի և Եվրախորհրդարանի պատգամավոր։
Մորիս Դրյոնի գրական նորամուտը նշանավորեց 1938-ին հրատարակված «Կրակե» ամպ նովելների ժողովածուն, իսկ 1948-51-ը լույս տեսած «Մարդկանց վերջը» երագրության առաջին «Աշխարհի սեզորները» հատորի համար հեղինակին Գոնկուրյան մրցանակ շնորվեց։ Գրող հրապարակախոսին մեծ ճանաչում բերեցին «Կենցաղային ցանկասիրություն» վեպը, «Թիստուն կանաչ մատներով տղա» հեքիաթը, «Ալեքսանդր Մեծը» կամ «Գիրք Աստծո մասին», «Զևսի հուշերը», «Փարիզը կեսարից մինչև Սուրբ Լյուդովիկոսը», «Իշխանություն» խոհագրությունները։ Սակայն Մորիս Դրյոնը համաշխարհային հռչակ ստացավ, երբ հրատարակվեց 1314-ից 1356 թվականների Ֆրանսիայի կանքն ու պատմական իրադարձությունները նկարագրող «Անիծված թագավորներ» 7 պատմավեպերի շարքը։ Վիպաշարը սկսվում է Տամպլիերների միաբանության նկատմամբ հաշվի առդերով, երբ մեծ մագիստր Ժակ դե Մոլը անիծեց իրեն ողջակի զոհների Կլիմենտ 5-րդ պապի և Ֆիլիպ 4-րդ գեղեցիկ թագավորի բոլոր հետևորդներին մինչև 13-րդ սերունդը, և ավարտվում է 100-ամյա պատերազմի Պուատյեի ճակատամարտին հաջորդած իրադարձությունների նկարագրությամբ և պատահականորեն թագադրված միջակայությունների ճակատագրական դերակատարման մասին Ալբանո կարդինալ եպիսկոպոսի Էլի դե Թալեյրանի խոհագրությամբ։ Պատվո լեգիոնի մեծ խաչի ասպետ, արվեստների ու գրականության շքանշանի կոմանդոր, ժողովրդների բարեկամության շքանշանակիր, բրիտանական միաբանության ասպետ կոմանդոր, մալթայական միաբանության մեծ սպա, Մոնակոյի արքայազնի և Սեն Սիմոնի մրցանակակիր, Տորոնտոյի, Բոստոնի ու Տիրանայի համալսարանների դոկտոր, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի արտասահմանյան անդամ Մորիս Դրյոնի ստեղծագործությունները թարգմանված են տասնյակ լեզուներով, շատերը բազմիցս էկրանավորվել են։ Մի հատ ներքև բարարաններն են, և ես շատ եմ սիրում բիոգրաֆիաներ, այսինքն օրինակ սա իմ ամենասիրած գրքերից մեկն է, Գեսենի «Ժիզն պաետը» Պուշկինի մասին, հրաշալի մոնոգրաֆիա է, այսինքն մանկուց կարելի ասել, որ յուրաքանչյուր ժամը և յուրաքանչյուր օրը գրի է արված և նկարագրված է այստեղ, և սա էլ էր նաև միջոցը մեզ համար դպրոցական թեկուս տարիներին ընկալել և հասկանալ գրականությունը ոչ միայն քրիստոմացիայի սահմաններում, որը որ տրվում էր դպրոցում, այլ դրանից դուրս, որտեղ հսկայական քանակի նրբություններ կային կյանքի դարձվածքների և շփումների և ընդհանուր միջավայրի, թեկուզ նույն Ալեքսանդր Պուշկինի, որի մասին որ կարծես թե ամեն ինչ գիտենք, բայց որը որ այդ ինֆորմացիան չէր տրվում դասագրքերում։ Եվ այստեղ իհարկե Գարսիա Մարկեսը, 100 տարվա մենությունը, որ կարծում եմ յուրաքանչյուր մտավորական, այսինքն այդ պաշարը պետք է ունենա։ Ստեղ ամենավերևի դարակում իմ պապիկի Վահան Արծրունու փաստորեն գրադարանն է, այսինքն ստեղ իր գրականությունն է, բժշկական սա իր բառարանն է, սա իր երկհատորյակն է, առողջապահիկ թերթի և ընդհանրապես այն ամենը, ինչ որ ինքը հրատարակել էր իր կյանքի ընթացքում և ինչից որ օգտվել էր որպես բժշկապետ։ Ու նաև ստեղ կա երկրորդ շարք, որը տեսնում եք, այստեղ շատ հայտնի իմ սենդակիցների համար, շատ հայտնի դասական սերիանա ռուսական, որ Փափուկ Պացյանով էին հրատարակում և այսինքն շատ լավ իմաստով մատչելի էր և հասանելի հանրության համար, որը այսինքն որոշակի ծրագիր կար ժամանակին կղթելու հանրությունը և մենք հնարավորինս օգտվում էինք։ Այս մասում սկսում է արդեն հայկական գրականությունը, այսինքն այն ինչ ինձ առավել հոգեհարազատ է հետաքրքիր է, ստեղ մի մասն է Ռազմիկ Դավայանի բանաստեղծությունների, Հրաչիկը Թամրազյան կաս է ստեղ, Գրիգոր Զոհրաբը, իհարկե Նարեկացին, սա մի մասն է, որից հետո, այսինքն երկրորդ գրապահարանը կա նաև, որ կարող եմ ձեզ ներկայացնել, հա, մի բան մոռացա, շատ կարևոր մի հանգամանք, այս Բիթլզի նոտաները և սա Բիթլզ կմպլիտ է, այսինքն բոլոր երգերն են Բիթլզի, որը որ այսինքն մինչև որ այս գիրքը հայտնվեց մեր տանը, պատկերացրեք ամբողջ այս պաշարը, բոլոր երգերը ես հայտ-հայտել է ստեղից ընտեղից ու արտագրելով ունեցել էի։ Եմ ինձ ուղարկեցին ընկերները Միացյալ Նահանգներից այս
հատ օրը արդեն ուշ էր, եւ ամեն ինչ գրի արված էր, բայց ամեն դեպքում տեսնում եք, որ բավականին չարչարված է, այսինքն ոչ միայն ես, այլ նաեւ իհարկե ընկերներս օգտվել են սրանից, որովհետեւ նման գրքերը այդքան էլ տարածված չէին։ Գիտեք, ես երկու շարք ունեմ, երկաշարեր ունեմ, մեկը հիմնված Կոմիտասի բանաստեղծությունների հիման վրա, երկրորդը մեր ժամանակակից մեծ բանաստեղծ Ռազմիկ Դավայանի բանաստեղծությունների, այսինքն ինձ համար դա հատման մի կետ է, որտեղ որ երաժշտությունը բախվում է գրականության հետ և ծնում է նոր երևույթ, այսինքն երկ երևույթը։ Սա իմ ոնց որ դռնանցքն է, այսինքն երաժշտությունից դեպի գրականություն, պոեզիան, և իմ հետաքրքրությունը առհասարակ ժամանակակից գրականությամբ նաև հայկական։ Հիմա մենք կանցնենք նոր գրապահարանի մոտ և այդտեղ կշարունակենք։ Դե, այստեղ հստակ բաժանում կա, այսինքն այս հատվածում 5 գրապահարանի շարունակությունն է, այսինքն համաշխարհային գրականությունն է, Ռոմեն Ռոլանից սկսած, Թվեյգով, Գեսը, Հենդրիկ Իբսեն և ընդհանուր մինչև Ջեք Լոնդոն, այսինքն Ջեք Լոնդոնից պիտի սկսեի մինչև վերև, և այսինքն տեսնում եք Հեմինգուեյ, Մոպասան, Ջերոմ Կլապկա Ջերոմ, որ շատ եմ սիրում, և ինձ առավել հոգեհարազատ Նիչեն և Բրոցկին, սրանց մասին առանձին խոսենք։ Այս հատվածում հայկական գրականության մեջ առավել կարևոր ինձ համար գրքերն են, այսինքն վերևը տեսնում եք Պատմություն Արծրունյաց տան, այստեղ գալիս է Մովսես Խորենացի Կոմիտասին վերաբերվող գրականություն, առհասարակ այս հատվածում շատ-շատ է Կոմիտասին նվիրված գրքերը, այստեղ Ռազմիկ Դավայանի գրքերն են, վերջին հրատարակումները և անգլերեն, և այս շքեղ հատորը, որ արդեն այսինքն ակադեմիական ամենաբարձրագույն ստանդարտներով տպված և հրապարակված գիրքն է։ Այս հատվածում 4 հատորյակն է Կոմիտասի, և վերջին աշխատությունը խազագրության ոլորտում, որը Արթուր Շահնազարյանի գիրքն է, Խազերի վերծանումը, որը պելի, այսինքն ես էստեղ եմ պահում Կոմիտասների հետևում, Բրոցկին, որի անդրադարձը, այսինքն մշտական է ինձ մոտ, երբ որ ինձ պետք է զրուցել պոետի հետ և հպվել հավիտենությանը, ինձ ընկերակցում եմ Յոսիֆ Բրոցկին։ Յոսիֆ Բրոցկին իր խոսքի մաս բանաստեղծական շարքը գրել է 1974-ից 76 թվականներին։ Նույն անուն գիրքը առաջին անգամ հրատարակվել է 1977 թվականին Միչիգանում։ Դրանից հետո բազմիցս վերահրատարակվել է ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ նաև Ռուսաստանում։ Բրոցկու խոսքի մաս բանաստեղծական շարքը հայերեն թարգմանել է Ներսես Աթաբեկյանը։ Ես ծնվել եմ ու մեծացել Բալթիական ճահիճներում, ընկերությամբ գորշուցին կեալիքների, որ զույգ-զույգ են գլորվում ապ։ Այստեղից էլ հանգերը իմ և իմ ձայնը խիստ խունացած, որ մանվում է նրանց միջև ինչպես հյուսվող մազերը տած, թե մանվում է առհասարակ։ Եվ այստեղից լսախեցին ականջում է ոչ թե շարաչ, այլ շխշխկոց պայտամածի, նաև դեռան ու քաթանի, թե վերի ու թե ամանի, որ երում է նավթավարին, առավելա ճայերի ճիչ անընտանի։ Սիրտը սետից պահպանում է հարթ ու հսկա այս տեղերում այն, որ չկա թաքստոց ու երևում է անվերջ հեռու։ Միայն ձայնի համար է, որ տարածությունն արգելք ունի։ Աչքը երբեք չի դժգոհել արձագանքի քչությունից։ Այս հատվածում շարունակում է Կոմիտասը, ստեղ նոտաներն են հիմնականում, այսինքն հոգևոր երաժշտության հատորը սա 8-րդ և 7-րդ հատորն է։ Այս լուսանկարներն են, ֆանտաստիկ հրատարակումն է Print Info-ի, որ 69 թվականից 35 թիվը ինչ հնարավոր է հայտարարել լուսանկարներից, այստեղ հայտնի բան է։ Եվ սա վերջին նվերը, որ ընդհանրապես մի քանի օր առաջ ես ստացա, 1000 ու մի խաղ Կոմիտասի նորից Արթուր Շահնազարյանի խմբագիրը, և այստեղ ամփոփված են ժողովրդական երգերը Կոմիտասի, 1000 երգ, որոնք որ, այսինքն սա կարծում եմ, որ յուրաքանչյուր ընտանիք պետք է տանը ունենա, և խնդիր շտկելու ճաշակը, խնդիր բացահայտելու
ազգային կերպը կարծում եմ այդ ընտանիքների մոտ եւ այդ երեխաների մոտ այլևս չի լինելու։ Սա կարծում եմ, որ մեր անկախության ամենացայտուն նվաճումներից մեկն է այս գրքի ի հայտ գալը։ Կոմիտասը իր օրոք միջոցներ չուներ նոտաները հրատարակելու եւ հրատարակել էր միայն տեքստային բաժինը հազարու մի խաղի, բայց նայեք 100 տարի անց դա տեղի է ունեցել եւ մենք այսօր ունենք հրաշալի մի ժողովածու, որտեղ որ այսինքն զտված տարբերակով կա մեր մշակութային նկարագիրը երաժշտական։ Դե այդ այն աշխարհն է, որը որ այսինքն երկու բևեռն է, որի արանքում ձևավորվում է ազգային կերպարը, այսինքն ազգային խարակտերը, ինքնությունը ազգային։ Իմ կարծիքով մի բևեռը մեր պարագայում դա մեր ֆոլկլորիկ ժառանգությունն է, այսինքն ազգայական եւ ժողովրդական երկարվեստն է, եւ երկրորդ բևեռը հոգեվոր երաժշտությունը։ Այսինքն մենք այդ երկու հիմնասյունը ունենք, որը այս երկու հիմնասյունը միացնող կամուրջի վրա մենք պետք է ինքներս մեզ գտնենք։ Գտնենք նաեւ մեր ազգակիցներին, ամենաբարձր իմաստով ազգակիցներին, եւ այդ դեպքում կստանանք այն Հայաստանը, որի համար 20-ամյա տարի առաջ մեր բոլոր ընկերները շատ-շատ էր մտել են եւ արուն էին թափել եւ կյանք էին տվել։ Այստեղ էնցիկլոպեդիաներն եւ բառարանները, սա կա կարծում եմ յուրաքանչյուր ընտանիքում, սա վերջին բանն է, ուրբաթագիրքը, տեսնում եք, էլի շատ շքեղ հրատարակում է, որ ça որպես սուվինիր է իհարկե, բայց էլի մենք, այսինքն առաջին տպագիր գիրքը 500 տարի անց։ Այսպես, ստեղ երաժշտական մասն է, այս CD-ների, որի մասին երևի առանձին խոսակցություն եւ այլ հաղորդման մեջ պիտի լինի, եւ վերջինը, ինչ մասին կխոսեի, կուզեի խոսեի, այսինքն ինչ կա ներկայացնելու այստեղ, սա Անուշ Ասլիբեկյանի արձակն է, երկու հատորը, այսինքն առաջին գիրքը, որը ծնվեց միջև մեր ամուսնանալը, եւ երկրորդ գիրքը, որը ծնվեց ամուսնանալուց հետո։ Հստակ տարբերություն կա, առաջինը խմորվում էր 10 տարվա ընթացքում եւ նախապատրաստվում էր, երկրորդը ծնվեց մեր երկրորդ բալիկի հետ։ Այնպես որ այդ առումով սա նաեւ այն պաշարն է, այսինքն բակացիչ մասն է այն պաշարի, որը որ պայմանավորում է մեր ընտանիքի եւ գեղարվեստական եւ արժեհամակարգ առհասարակ եւ ընդհանրապես մեր մտավոր եւ հոգեվոր աշխարհն է սահմանագծում։ Առաջին հպումը Կոմիտասի հետ եղել է ոչ թե որպես հպում Կոմիտաս երաժշտի հետ, այլ եղել է որպես հպում Կոմիտաս բանաստեղծի հետ։ 69 թվականին հարյուրամյակին նվիրված Միրզջանյանի հրատարակմամբ փոքր ժողովածու էր, այսինքն փոքր չափերի ժողովածու էր հրատարակվել Կոմիտասի բանաստեղծությունները, եւ այդ ժողովածուն կար մեր տանը, այսինքն ինքը իմ մանկական խաղերի եւ այսինքն հենց փոքր գրքույկներ։ Եվ հետագայում տարիների ընթացքում կարծում եմ դրանով էլ պայմանավորվեց իմ հետաքրությունը Կոմիտասով, որովհետև այդ գրքույկի արկայությունը մեր տանը ծնեց Կոմիտաս 10 հայտնություն իմ շարքը, որը հիմնված է այդ ժողովածուից 10 բանաստեղծությունների հիման վրա, որը որ եւ հետագայում թելադրեց եւ պարտադրեց ինձ ամենաբարձր իմաստով հրատարակել, վերահրատարակել Կոմիտասի բանաստեղծությունների ժողովածուն, որը վերջին, այսինքն գիրքներ, որը որ խմբագրեց Այդին Մորիկյանը, սա հրատարակել ենք մենք ուղիղ 11 տարի առաջ, եւ այստեղ ամփոփված են ոչ միայն հայտնի բանաստեղծությունները Կոմիտասի, այլ նաեւ անտիպ, այսինքն այդ ընթացքում հայտարարված Այդին Մորիկյանի նամակներից եւ այլ մի քանի բանաստեղծություն կա, որ առաջի անգամ է հրատարակվել։ Դե հիմա սա հանրացանոտ ինֆորմացիա է, եւ այսինքն ես գիտեմ, որ նույնիսկ դպրոցներում անցնում են Կոմիտաս վարդապետի նաեւ բանաստեղծությունները,
Եվ դա մեծ նվաճում է, որովհետև ինչքան շատ մենք իմանանք Կոմիտասի մասին, այսինքն որքանով որ ընկալենք իր ստեղծագործական էությունը եւ որպես երաժշտի եւ որպես բանաստեղծի եւ որպես հրապարակախոսի, այնքան ավելի ամբողջական կլինի մեր պատկերացումը, կարծում եմ ինքներս մեր մասին։ Անատոլիայի գավառական Քյոթահիա քաղաքում կոշկակար Գևորգի թերքախոս ու երաժշտասեր ընտանիքում ծնված Սողոմոն Սողոմոնյանը 1 տարեկան էր, երբ մահացավ մայրը, ապա նաև հայրը։ Եպիսկոպոս ոցվելու համար 1881 թվականին Էջմիածին մեկնող թեմի առաջնորդը կաթողիկոսի պատվիրանի համաձայն իր հետ տարավ տատի խնամքին մնացած 12-ամյա որբին, ով իր գեղեցիկ ձայնով ցնցեց վեհապարին։ Գևորգյան չեմարանում պատանի Սողոմոնը դրսևորեց իր երաժշտական բացառիկ ընդունակությունները, կատարելապես յուրացրեց հայ նոտագրությունն ու հոգևոր երաժշտությունը, սկսեց հավաքագրել հայ ժողովրդական երգերն ու ստեղծել իր առաջին խաղիկներն ու տաղիկները։ 1894-ին Կուսակրոն աբեղա ձեռնադրված Սողոմոնը ընդունեց 7-րդ դարի բանաստեղծ ու երաժիշտ կաթողիկոս Կոմիտասի անունը։ Մեկ տարի անց Կոմիտաս վարդապետը Թիֆլիսում հանդիպեց Պետերբուրգի կոնսերվատորիայի շրջանավարտ Մակար Եկմալյանին և նրա աջակցությամբ յուրացրեց հարմոնիայի դասընթացը։ Ապա կաթողիկոսի բարեխոսությամբ մեկենաս Ալեքսանդր Մանթաշյանը կրթաթոշակ ապահովեց, որով Կոմիտասը Բեռլինի Կայզեր Ֆրիդրիխ Վիլհելմ համալսարանում Ռիխարդ Շմիդտի դասարանում կարողացավ 3 տարի կոմպոզիցիայի տեսություն, հոգեբանություն, փիլիսոփայություն ու խմբավարություն ուսանել, մշակել ձայնը։ Նա սովորեց դաշնամուր ու երգեհոն նվագել։ Միաժամանակ նա երգեր, ռոմանսներ, խմբերքեր էր գրում ու հայ ժողովրդական երգեր մշակում։ Վերադառնալով Հայաստան, Կոմիտաս վարդապետը գյուղից գյուղ անցնելով փնտրեց ու հավաքեց ավելի քան 4000 հայ ազգագրական երգեր ու պարեր, երաժշտական բանահյուսության հնագույն ու բարձրավես նմուշներ, հետանոս հավատալիքներին առնչվող հորովելներ, վիպական ասկերքեր, անտունիներ ու հոգևոր խաղեր։ Իր տեսական աշխատություններում բացահայտեց հայ ժողովրդական երաժշտության կենսական հիմքերը, հայ երգի գեղագիտական արժանիքները, տեսակներն ու կառուցվածքային հատկանիշները։ 1906-ին հայ ժողովրդական և հոգևոր երգերի իր մշակումները նա ներկայացրեց Փարիզում և դարձավ միջազգային երաժշտական ընկերության առաջին ոչ եվրոպացի անդամը։ Ժամանակակից հայկական դասական երաժշտության հիմնադիր Կոմիտասը հայոց մեծ եղեռնի Արհավիրքի ու Աքսորի մղձավանջում կորցրեց մտավոր հավասարակշռությունը և կյանքի վերջին 16 տարիները անցկացրեց Փարիզի հոգեբուժարաններում։ Մահից 1 տարի անց 1936-ին նրա աճյունը փոխադրվեց Երևան և ամփոփվեց հենց իր անունը կրող հայոց մեծերի պանթեոնում։ Այսօր Կոմիտասի անունով են կոչվում նաև Հայաստանի պետական դարային քարյակը, Երևանի կոնսերվատորիան, կամերային երաժշտության տունը, Ստեփանակերտի երաժշտական դպրոցը, տասնյակ երգչախմբեր Հայաստանում ու հայոց սփյուռքում։ Բանրադառնալով ձեր հարցին, դա Ռազմիկ Դավայանի բանաստեղծությունն էր, որը էլի շատ վաղ հասակում, 17-18 տարեկան էի, որ այսինքն ես հերթ եմ կանգնել խանութում 2 օր, որպեսզի գնեմ քարե բարձր Ռազմիկ Դավայանի։ Եվ այդ տարիներից ի վեր, մինչև որ վերջին այս գրքերը, որ արդեն անձամբ Ռազմիկ Դավայանից եմ ստացել իր մակագրությամբ նվեր, և երգաշարը, որ ստեղծվեց այդ բանաստեղծություններից շատերի հիման վրա, սա այն հետևանքն է, որը որ այսինքն նախորդող պատմությունը ունի, իր նախորդող բովանդակությունը ունի, և կարծում եմ դրանով պայմանավորված է իմ ստեղծագործական կյանքում, պայմանավորված են ամենակարևոր հանգամանքները և պահերը՝ Կոմիտասի բանաստեղծական ժառանգությունը և Ռազմիկ Դավայանի բանաստեղծությունը։ Եթե չկարդալ գիրք, այսինքն բովանդակային շերտը մարդկային լինելիության տալիս է մշակույթը, մշակույթի բանալին գիր ու գրականությունն է, այսինքն եթե դու այդ բանալները չունես քո ձեռքին, բովանդակային մասը կյանքի ընկալելու, հասկանալու և ընդհանրապես այդ տիրույթի մեջ հայտնվելու հավանականությունը չնչին է դառնում։ Եվ դա բոլորը պետք է հասկանան մանկուց, մանկուց պետք է դա դաստիարակել։ Գիտեք, իմ երեխաները ունեն փափուկ գրքեր, այսինքն ծնված օրվանից այդ փափուկ գրքերով նրանք խաղում են, և դա շատ կարևոր է, ինքը չգիտի, որ դա գիրք է, բայց այն, որ նա կարող է թերթել դա, այն, որ նա կարող է ճմրտել, այն, որ նա ոչ գիտակցական իր կյանքի էտապից արդեն ծանոթ է այդ տեսակին, այդ ֆորմային, դա իհարկե կպայմանավորվի իր հետաքրությունը գրականությամբ հետագայում։
որովհետև գիրքը անբաժանելի մասն է բովանդակային կյանքի։ Գիրքը տալիս է հնարավորություն խոսելու, հպվելու խելոք մարդկանց հետ։ Այսինքն ինձ համար իմ պակասը, երբ որ ես զգում եմ պակաս բովանդակային զրույցի, ես գիտեմ, որ ես ունեմ այստեղ Նիցշեի հատորյակը, ես ունեմ այստեղ Բրոցկու հատորը, ես ունեմ այստեղ Ռազմիկ Դավայանը, ես ունեմ Դանիել Խարմսը, ես այսինքն այդ բացերը ես գիտեմ ինչով կարող եմ փակել, այդտեղ կա Մարկես, այդտեղ կա եւ հայկական գրականություն, եւ համաշխարհային, եւ ռուսական ֆանտաստիկ հարուստ գրականություն։ Եվ միայն մի բան ինչի մասին, որ ես ափսոսում եմ, որ ես չգիտեմ շատ լեզուներ, որպեսզի կարողանայի նաև հպվել այդ տարածքների հետ, այսինքն այլ գրականությունների հետ, այլ գրողների հետ, որոնց հետ հպումը հաստատ կհարստացներ իմ կյանքը։ Երկրորդ դասարանում հիշում եմ, հայրս եկավ ձեռքին մի գիրք և ասեց, տղա ջան, արդեն ժամանակն է, որ դու սկսես կարդալ։ Այսօրվա նման հիշում եմ, գրքի վերնագիրն էր Ֆերդինանդ Հրաշալին։